Սերի հետևորդներ, ինչպես խոստացել էի ժամը 10-ին, փորձենք միասին մի շատ կարճ զրույց ունենալ ուրեմն Արցախի այս ամոթալի համաձայնագրի թաքուն կողմերի մասին։ Ես չեմ սպասում շատ մեզ միանան, որտեղ հետո այս ուրեմն վիդեոն նաև շեր կանեմ իմ Facebook page-ի մեջ, հույսով եմ, որ ժողովուրդը տեսնի ինչքան հնարավոր է դրանով կիսվեք, որպեսզի բացահայտվի, թե մենք երբ խոսում ենք այս ամոթալի պայմանագրի մասին, խնդիրը ինչից է գալիս։ Ես համոզված եմ, որ այսօր եթե մեր հասարակության մեջ դեռ կան անտարբեր գտնվող մարդիկ, հատկապես Միացյալ Նահանգներում, որտեղ ես ապրում եմ, այս հասարակության մեջ կան այս ամոթալի համաձայնագրի կապակցությամբ լռող եւ անտարբեր մնացող մարդիկ, դա ոչ թե նրանից է, որ նրանք թասիբ չունեն, ես հույսով եմ, որ այդպես չի, չունեն բավարար թասիբ դուրս գալու, բողոքելու եւ պահանջելու այդ համաձայնագրի չեղարկումը հնարավոր որևէ միջոցով, այդ դա պարզապես բխում է անտեղյակությունից, այսինքն շատերը չգիտեն, թե իրապես իրենից ինչ է ներկայացնում այս համաձայնագիրը եւ ինչ թաքուն կողմեր կա եւ ինչ վտանգ է դա սպառնում Հայաստանի համար։ Ոմանց համար դեռ այն տպավորությունը գոյություն ունի, որ դա Արցախի սահմաններում ուրեմն սահմանափակվող համաձայնագիր է, դրա հետևանքները միայն այդտեղ են մնալու։ Հայաստանի պետականության վրա, հայ ժողովրդի արժանապատվության վրա որևէ ազդեցություն չի ունենալու։ Մինչդեռ իրականությունը դա չի։ Ցավոք սրտի ժամանակի ընթացքում նաև վեճի շրջանում հաճախ ես լսում եմ իմ բարեկամների մեջ, ծանոթների մեջ, Facebook-յան ընկերների մեջ, այնպեսի մեկ տպավորություն գոյություն ունի, որ այս համաձայնագիրը դե մի համաձայնագիր էր, այնուամենայնիվ մենք պետք է մի օր դրան գնայինք, ինչ է կատարվել, որ մի շարք տարածքներ պետք է ամենայն դեպս հանձնեինք, հանձնել ենք, ինչ համաձայնագիր է լինել վերջի վերջո այդ 7 տարածքը պետք է տայինք, տվել ենք, տեղահանվածները պիտի վերադառնային, Մադրիդյան սկզբունքների մեջ էլ դա էր գրված, ամեն դեպքում դա էլ լինելու էր, նոր բան չի պատահել, ինչու պիտի բողոքել։ Դե մի հատ ճանապարհ է ցածից տվել ենք գանք երթան տարածքո չենք տվել Սյունիքի մարզից, որ այդքան բողոքում ենք։ Մի հատ ճանապարհ ենք տվել է ցածից։ Հենց այդքան։ Այդ այնքան հեշ։ Եվ այդ է տպավորությունը։ Ու նաև Շուշի մասն էլ դե լավ պատերազմում կռվել ենք, պարտվել ենք, դե պարտվող կողմը իմանալ պիտի ավենորդ տա, չէ՞, այդ Շուշին էլ տվել են գնացել են, մարդ չկար այդտեղ, ես ուղղակի լսել եմ այս ընկերներից մեկից, որ ասում է դե բնակիչ չկար այդ Շուշիում, պահեինք ինչ անեինք, մարդիկ թողել էին գնացել էին, դա հիմա տվել ենք, բայց փոխարենը խաղաղություն ունենք, պատերազմ չկա, ամեն ինչը լավ է, բայց որևէ մեկը չի մտածում, որ արդյոք հնարավոր չի, որ այս ամբողջ պատերազմը ինչ որ մութ շրջանակներ փաթաթեցին մեր գլխին, որ հետո պատերազմ չլինելու պատրվակով մեր ջեբը գցել կամ մեր վրա խուրդեն այս համաձայնագիրը, այս ամոթալի համաձայնագիրը։ Եվ այս ամբողջը մի գործընթաց է, որը այստեղ արդեն հասնում ավարտին եւ դեռ այստեղ չի ավարտվելու, շարունակվելու է եւ այս մոտ փորձելու եմ այդ ամբողջը ձեզ համար բացատրել, որ այս համաձայնագիրը միայն այդ 5-6 կետերը չեն, որոնք այդտեղ դուք տեսնում եք գրված է, ես ինչ գիտեմ, ով որտեղ որ միշտ հիմա հասցել հենց այդտեղ կանգնած մնում է, այսինքն շարունակում ենք Շուշին եւ շատ խոշոր տարածքներ, կորցնում ենք Արցախի, ուրեմն ներկա տարածքի շուրջ 75%-ը մեզ մնում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կեսը կորցնում ենք այս համաձայնագրով կամ ասենք միայն դա չի, որ տեղահանվածները վերադառնում են, միայն դա չի, որ մենք տարածք ենք, ուրեմն ճանապարհ ենք տրամադրում Նախիջևանից Ադրբեջան, միայն դա չի, որ ասենք Շուշին ենք հանձնում, եւ դա շատ ուրիշ կողմեր կա։ Ես պետք է փորձեմ դրանք բացատրել, համաձայնագրին դուք արդեն ծանոթ եք, ես չեմ ուրեմն անդրադառնալ դրան ժամանակը խնայելու համար։ Տեսեք, նրանք ովքեր ծանոթ են այս երևույթին, ես սա բացատրելը մի քիչ դժվար է։ Ուրեմն ես չեմ սպասում մեր շարքային քաղաքացիները, սովորական քաղաքացին այսքան մանրամասնությամբ վերլուծի այս համաձայնագիրը կամ տեղյակ լինի դրան։ Ցավոք սրտի մեր իշխանություններն էլ դա չեն անում եւ փորձում են, այդպես ասած, ապակողնորոշելով ժողովրդին, այնպեսի տպավորություն ստեղծել, որ դեռ մենք գնանք բանակցենք ինչ-որ բան կփոխենք։ Չէ, չի փոխվի, եթե համաձայնագիրը սկսվեց գործադրվելու, այդ կետերը գործադրվեցին, այդ կետերի մեջ փոփոխություն չի լինելու։ Փոփոխությունը այն դիթեյլների մեջ է, դետալների մեջ է, որոնք այս համաձայնագրի այդ կետերի գործադրման հետ են կապված։ Դրա շուրջ հնարավոր կլինի հետո բանակցել։ Բուն կետերը Շուշին հանձնելը, տարածքներ հանձնելը, տեղահանվածների վերադարձը, ճանապարհը, դրանք մնում են նույնությամբ, չեն փոխվելու։ Թող որից է մեկը ձեզ չափակողնորոշի։ Եթե այս համաձայնագիրը գործած դրանք մնալու են, հետագային չի փոխվելու։ Իսկ ինչ վտանգ է ներկայացնում։ Ուրեմն սկսենք, ուրեմն Եթե համաձայն տարածքների վերադարձից։ Մենք խոսում ենք, ասում ենք տարածք ենք վերադարձնում։ Մենք կորցնում ենք Ղարաբաղի մոտավորապես ուրեմն 75%, ինչպես ասացի, բայց մնում է շուրջ 20%։ Եվ այն որ այս համաձայնագիրը ունի, սա է ուզում ասել, կներեք, փոքր գնացի ուրիշտեղ շեղվեցի։ Վերադառնամ բուն թեմային։ Ուրեմն ցանկացած համաձայնագիր ունի մեծ շարք հավելվածներ։
թղթեր, որ դուք չեք տեսնում։ Դուք տեսնում եք մեկ հատ թուղթ, մեկ հատ համաձայնագիր, 3 նախագահներ, 3 երկրներ ստորագրել են, բայց այդ համաձայնագիրը ունի այդ ներքևում դրված թղթեր, որոնք բացատրում են այս համաձայնագրի այդ կետերը ինչպես են բացատրվում։ Եվ շան գլուխը այդ բաժնում է թաքնված, որ դուք երբեք չեք տեսել։ Այն համաձայնությունների մեջ է թաքնված, որոնք թեև այս փուլում բանավոր կերպով են, բայց շատ շուտով կամ արդեն դարձել են գրավոր կամ շուտով կդառնան գրավոր։ Ես մի քանի նմուշ ասեմ, որպեսզի ձեզ համար պարզ դառնա, թե ինչի մասն եմ խոսում եւ փաստերով խոսեմ։ Եթե համաձայնագիրը կարդաք, համաձայնագրի մեջ այդ կետերի մեջ որևիցե տեղ Թուրքիայի ներգրավվածության մասին խոսք չկա եւ հստակ ամեն բոլոր ասում ինչ է Թուրքիան ներգրաված չլինի այս գործընթացի մեջ։ Բայց համաձայնագրի ստորագրումից 1 օր հետո, 2 օր հետո, այլ այսօր նաեւ բանակցություններ են տեղի ունենում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ, որպեսզի ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի գործողություն իրականացվի խաղաղապահ գործողությունների իրականացման կապակցությամբ։ Հենց այսպես հեշտ, առանց այն, որ համաձայնագրում Թուրքիայի անունը բերված լինի, Թուրքիան ներգրավում է համաձայնագրի մեջ։ Բայց մենք կարծում ենք, որ Թուրքիան չի լինելու։ Սա մեկ։ Եվ նաև պնդում կա հիմա, որ Թուրքիան նաև պնդում է, որ ինքը պետք է խաղաղարար ուժերի մեջ մասնակցություն ունենա, որ առայժմ ըստ երևույթին կասած ռուսական կողմը չի համաձայնում։ Երկու, համաձայնագրի մեջ որևէ խոսք չկա ուրեմն փոխհատուցման մասին։ Եթե կարդաք, այդպիսի բան չկա համաձայնագրի մեջ, բայց Ալիևը այնքան է լկտիացել մեր իշխանությունների պահվածքի պատճառով, որ փոխհատուցման հարց է դնում արդեն։ Խոսվում է 50 միլիարդ, ես չգիտեմ ինչի դիմաց հասցված այսպես կոչված վնասի դիմաց մեզանից փոխհատուցման մասին։ Մինչդեռ պայմանագրի մասին փոխհատուցման մասին որևիցե խոսք չկա։ 50 միլիարդը լինում է այն, այսինքն այսօր Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի շուրջ $16500 պարտք է մնում Ադրբեջանի Հանրապետությանը անցյալ 30 տարիների համար։ Դա պարզ բացատրությունն է։ Եվ դա այն դեպքում, երբ միջազգային օրենքների համաձայն պատերազմը սկսող կողմն է, ագրեսոր կողմն է, որ պետք է փոխհատուցի հատուցի հասված բոլոր մարդկային եւ նյութական վնասների համար, բայց հիմա մենք մեզանից հատուցում են պահանջում եւ իրանք չեն հատուցում այդ որից է բան։ Դա պայմանագրի մեջ չկար, բայց հիմա արդեն խոսվում է։ Եվ ձեզ վստահեցնում եմ, ցավոք սրտի եմ ասում, այս վերջին 2.5 տարվա ընթացքում, թեև մենք չենք հավատացել, ծաղրել ենք, բայց Ալիևը ինչ ասել է կատարել է։ Փաստը ցույց է տալիս։ Եվ ես ո՞ից է հիմա հիմք չունեմ ենթադրելու, որ այս իշխանության այս գործելակերպը շարունակվելու դեպքում նաև այս կետը չի գործարվի վաղը մյուս օրը։ 3. Մենք Շուշին հանձնել ենք գնացել, շատ լավ։ Բայց հիմա Ադրբեջանը ինչ է ասում։ Ասում է ժողովուրդ, դուք ինձ Շուշին տվել եք, բայց ես Բաքվից ժողովրդին պիտի բերեմ Շուշի, չէ՞։ Դուք եք մեզի հրավիրել, արեք այստեղ թեյ խմենք, մուղամ լսենք միասին, բա մենք ուզում ենք գանք թեյ խմենք, մուղամ լսենք միասին, բա ո՞նց գանք ճանապարհ չունենք Բաքվից Շուշի։ Դե մի հատ էլ միջանցք է ձեր տարածքներից մեզի տրամադրեք, որ մենք գանք։ Պայմանագրի մեջ խոսք չկար միջանցքը տրամադրելու մասին։ Դե հիմա ռուսական կողմը իբր թե դեմ է գնում, բայց դե ինչպես պիտի գան Շուշի, ինչպես դու պիտի քաղաքը քոնը լինի, բայց չկանաս մտես այդ քաղաքը։ Այդ սարերից, լեռներից ու չեն բարձրանալու մտեն քաղաքը։ Տեսեք, սա այն մանրամասնությունն է, առնվազն 3 կետն որ արդեն բացահայտվել է։ Ասեմ ճանապարհի մասին եմ խոսել, հատկապես ինձ շատ հետաքրքրում է ճանապարհը, որ տրամադրվել է։ Ասվում է, ժողովուրդ, մենք մի հատ բարակ ճանապարհ ենք տրամադրել, Ադրբեջանը, Նախիջևանը միացնում ենք Ադրբեջանին։ Տարածքը չենք տրամադրել այդքան վիճում եք։ Բայց ես ձեզ ասում եմ, Երանի տարածք տրամադրած լինեին։ Այդպիսով Հայաստանը շատ ավելի ապահով կլիներ, քան ճանապարհ տրամադրելով։ Եվ ունեմ դրա համար հիմնավոր փաստեր։ Ինչու՞։ Եթե դու տարածք ես տրամադրում, սահմանը տանում ես մեկ այլ կողմ, հետո սահմանից գլուխը փշալար ես կաշում, արգելապատներ ես կաշում, սահմանային վերահսկողություն ես իրականացնում, որովհետեւ մեկի թույլ չես տալիս այդ սահմանիցը տանցնի մյուս կողմ։ Ինչպես որ հիմա ասենք մեր Հայաստան-Թուրքիա սահմանի վրա կա, Իրան-Հայաստան սահմանի վրա կա այդ փշալարերը, այդ արգելապատները։ Բայց մենք սահման չենք փոխում, փոխարենը մեր տան դուռը բացում ենք, ասում ենք ցանկացած ժամանակ, շաբաթվա 7 օրը 24 ժամ, դուք կարող եք գալ մեր տան միջով երթևեկեք հանգիստ գնաք Նախիջևանից Ադրբեջան, վերադառնաք, շատ հանգիստ։ Ինչպես են այդ ադրբեջանցի թուրք քաղաքացիները մտնելու մեր տարածքը, ամբողջ Սյունիքի մարզը կտրելու, մյուս անկյունից դուրս գնալու դեպի Նախիջևան։ Ո՞վ է նրանց հսկելու։ Վիզայով են ներս մտնելու, թե առանց վիզա։ Եթե առանց վիզայի են ներս մտնելու, ինչպես է վիզայի կարգավիճակը չեն գործադրում մի երկիր, որ իդ միջև մեկ ամիս առաջ մենք ասենք պատերազմի չքամի շաբաթ առաջ պատերազմի մեջ ենք դինել։ Մեր տշնամին ենք համարում իրեն։ Իսկ եթե վիզային կարգ ենք ուրեմն սահմանում, ամեն
մեքենա, ամեն վարորդ, ամեն անձնավորություն ուղևոր, որ ուզում է այդտեղից Նախիջևանից մտնի եւ գնա մեր տարածքում անցնի մյուս կողմից դուրս գա Ադրբեջան, վիզա ենք տրամադրում։ Ինչպես ենք վերահսկում նրանց։ Աշխարհի ամենահզոր հետախուզական կազմակերպությունները չեն կարող այդքան արագ սահմանի գլխին նման վերահսկողություն իրականացնել։ Մենք խոսում ենք ոչ թե նորմալ մի երկրի հետ, Իրանի մասին չենք խոսում, ասենք Վրաստանի մասին չենք խոսում։ Խոսում ենք մի երկրի հետ, որի քաղաքացիների հետ մենք ճշտամի ենք եղել մինչև 1 շաբաթ առաջ։ Պատերազմի մեջ ենք եղել նրանց հետ։ Ինչպես ենք ստուգելու, որ այդ մարդիկ ներս են մտնում, գործակալներ չկան, ահաբեկիչներ չկան, վարձկաններ չկան։ Այդ տարածքը ճանապարհը ասում ենք վերահսկվում է ռուս խաղապահների միջոցով, շատ լավ։ Բայց արդյոք այդ մի քանի տասնյակ կիլոմետրի վրա քայլ առ քայլ մենք ռուս խաղապահ զինվորներ են կանգնեցնելու։ Բնական է այդպես հնարավոր չի լինելու։ Մարդիկ այդ ճանապարհը քշելու են, անցնեն գնան եւ այդ ճանապարհի ցանկացած հատվածից, որ լինում է մեր հայրենիքը, մեր երկիրը, ցանկացած վարձկան ահաբեկիչ կարող է մուտք գործել մեր տարածք։ Պարզապես մենք մեր հարավային սահմանը բացում ենք լրիվորեն ահաբեկիչների դիմաց, վարձկանների դիմաց, թուք գործակալների, թուք ադրբեջանցի գործակալների դիմաց։ Չգիտենք ով, եւ ըստ այմ ձեզ տեսեք ինչպիսի հոսք է իրականացվելու այդտեղից։ Եվ շատ ժամանակ անց Սյունիքի ժողովուրդը զգալու այդ մտահոգությունը սկսվել է Սյունիք հայաթափվել։ Այդ տարածքերը Մեղրին ագարակ այդտեղ են սկսելու հայաթափվել։ Եվ ի վերջո հասնելու են հենց այն նպատակին, ինչին ու ցանկանում էին։ Նաև այդ միջանցք ստեղծել այդտեղից, ոչ թե միայն ճանապարհ, այլ նաև միջանցք։ Մեկ այլ կարևոր հարց։ Այդ Նախիջևան-Ադրբեջան ճանապարհը հատում է Իրան-Հայաստան ռազմավարական ճանապարհը, հատում է Իրան-Հայաստան ռազմավարական նշանակության մեր երկրորդ արևմտանկային գազամուղը, որից ապահովում է Հայաստանի էլեկտրաէներգիան այսօր։ Դուք պատկերացնեք մենք ինչ ենք անում։ Մենք թուրք վարձկաներին, ահաբեկիչներին անհայտ ցակման մարդկանց թույլ ենք տալիս այդ ճանապարհով երթևեկել, ճանապարհով, որը հատում է ուղղակիորեն մեր դեպի հարավ տանող միակ բաց սահմանը, ռազմավարական ճանապարհը, մեր էներգիայի անվտանգությունը ապահովող գազամուղը։ Ու կարող եք պատահել, եթե ցանկացած ժամանակ մի հատ փոքր խցանու առաջ լցնելով այդ ճանապարհի վրա, ամբողջ Իրան-Հայաստան հարավային սահմանը փակվելու է։ Մենք նույն ճանապարհով ենք կապված հիմա Հայաստանի, Իրանի հետ։ Եվ այդ ճանապարհը հատում է այդ նոր ճանապարհը, որ մենք պետք է տրամադրենք թուրքերին, ադրբեջանցիներին։ Գազամուղը նույնպես։ Մի հատ խափանարարական աշխատանք այդ գազամուղի ճանապարհին Հայաստանը անջատելու է էլեկտրականությունից։ Մենք չենք գիտակցում ինչ ենք անում։ Ասում եմ, Երանի տարածք տրամադրեինք, սահմանը ճշտեինք, փակեինք այս սահմանը, ու չտայինք որից է մեկ անցներ վերև։ Բայց մենք հիմա ճանապարհ ենք տրամադրել, պարզապես չիմանալով։ Ես կասկածում եմ նրանք, ովքեր ստորագրել են այս համաձայնագիր, գիտակցել են ինչ են անում։ Կամ եթե գիտակցել են, ամենամեծ դավաճանությունն են թույլ տվել, հատկապես այս հատվածը ստորագրելով։ Սա մեկ ճանապարհ չէ, սա բացում է մեր հարավային սահմանի դուռը մեր թշնամիների դիմաց։ Եվ վերջին կարևոր վտանգավոր կետը, որ այս համաձայնագիրը պարունակում է։ Խոսում ենք, որ մի 7 տարածք ենք տրամադրել, պիտի տրամադրեինք, մեկը տեղը անվանցները հետ կգան։ Ադրբեջանն էլ բարեհոգաբար մեզ ասում է, խնդրի չի ժողովուրդ, ես հայերի անվտանգությունը ապահովում եմ, թող գա, կարեք այստեղ հանգիստ ապրեք։ Բայց դուք ձեզ հարցրել եք, որ մի անխելք հայը կվերադառնա, կբնակվի մի տարածքում, որը վերահսկվում է ադրբեջանցի զինվորների միջոցով, որի հարևանության մեջ եկել են հիմա սկսեն հաստատվել ադրբեջանցի ընտանիքներ, որոնց 30 տարի նրանց ուղեղը լցրել են հայերի հանդեպ ամենախոր ատելությամբ։ Որևէ խելացի մարդ չի գնա նման պայմաններում ապրի։ Մոռացեք, որ հայ ժողովուրդը կամ հայ բնակչությունը կվերադառնա կբնակվի այն տարածքներում, որտեղ այն 75%-ում, որը մենք այսօր արդեն կազմեմ սկսեցինք հանձնելը Ադրբեջանի Հանրապետությանը։ Առավելագույն դեպքում լավայդում երբ մի շարք ժողովուրդ կամազայվի վերադառնալ Ստեփանակերտ այն բաժիներում, ուրեմն Ստեփանակերտի քաղաքապետի գլխավորությամբ ներքո ապրելու այնտեղ երևակայելու, որ ապրում են երկրում։ Իսկ դա ինչ վտանգ է ներկայացնում մեզ համար։ Դուք նկատել եք եւ արդեն խոսվել է, որ այս համաձայնագրի մեջ Արցախի իրավական կարգավիճակի մասին որևէ խոսք չկա եւ դա դիտավորյալ է մտցվել, չեն խոսել մասին։ Ինչու չեմ խոսել մասին, որտեղ շատ բարձ, շատ կարճ ապագայում լավագույն դեպքում մենք ունենալու ենք Արցախ 25% բնակեցված հայերով, 20-10-15% առավելագույն բնակեցված հայերով, եւ ես հիմա վստահեցնում եմ 100,000-ի ավելի հասնող ադրբեջանցիներ, ճամպրուկները փակած սպասում են միայն հրամանի, որպեսզի գան եւ ընդամենը մի շաբաթ, քանի շաբաթների կամ ամիսների ընթացքում տեղավորվեն այդ տարածքներում, որտեղ հիմա մենք թողնում ենք ադրբեջանցիներին, Հայաստանի հարևանության մեջ որից ուրիշտեղ։
Եվ շատ կարճ ժամանակ անց, ընդամենը ամիսների ընթացքում այդ տարածքների բնակչության պատկեր փոխվելու է, դառնալու է 80-ից 90% ադրբեջանական, 10-ից 20% հայկական։ Եվ հետո այդ փուլում Երևան է գալու այս համաձայնագրի հաջորդ հավելվածը, կարգավիճակի ստուգում հանրաքվեն։ Եվ Ադրբեջանը այսպես ժողովրդավարական դերերի մեջ մտած, իբր ասելու արեք դե լավ միջազգային կառույցներ, հիմա արեք հանրաքվե անցկացնենք, տեսենք Ղարաբաղը, Արցախը ինչպիսի կարգավիճակ ունենա, դե միջազգային կառույցներն էլ կգան, մեզ վերահսկողության ամենաթափանցիկ հանրաքվեն կացկացնեն ու ամենս գիտենք թե դրա արդյունքը ինչ է լինելու։ Դրա արդյունքում մենք նույնիսկ չենք ունենալու նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Արցախը ջնջվելու է քարտեզների վրայից։ Հավատացեք, 89-90% քվարկելու են Արցախի ամբողջությամբ միացմանը Ադրբեջանին եւ Արցախ եւ աշխարհագրական քարտեզներում այլևս դուք չեք կարողանա գտնել Արցախ անունը։ Սա է այն թաքուն վտանգը, որ այսօր գոյություն ունի այս համաձայնագրի տակ, բայց մենք անտարբերությամբ ենք նայում դրանց բոլորին։ Թուրք-ադրբեջանցին գալիս է աշխատում է մեր սահմանի հարևանության մեջ, մեր քթի տակ է նստում։ Եվ մի կարծեք, որ նրանց ախորժակը դրանով փակվելու է։ Դրանով չի փակվելու։ Սերի ժողովուրդ, Հայաստանի ժողովուրդ, դուք ասեք սա Ղարաբաղի հարցն է, մեր հարցը չի, Արցախի հարցն է, մեր հարցը չի։ Դե լավ, հիմա խաղը դուք պատկերացնում եք այսօր այս տնտեսական վիճակով, որի մեջ գտնվում է Հայաստանը։ Հայաստանի ժողովուրդը տնտեսությունը ինչպես է կարող բավարարել տեղահանվածների իրավիճակը։ Եթե մենք չստեղծենք հնարավոր պայմաններ, որովհետեւ նրանք ապահով պայմաններում վերադառնան Արցախ։ Ինչպիսի դա իրավիճակ է ստեղծելու Հայաստանում, նման քանակությամբ տեղահանվածների աշխատանքով ապահովելը, օթևանով ապահովելը։ Սա մեր շատ մոտիկ ապագայի իրավիճակն է լինելու։ Եվ մենք մատնվելու ենք ծանր վիճակի, եթե այսօր անտարբեր գտնվենք։ Սա այն ամբողջ վտանգն է, որ ներկայացնում է այս համաձայնագիրը, սերիներ։ Անտարբեր չգտնվենք այսօր։ Եթե կարող ենք մի քայլ անել, դուրս գալ, բողոքել, փորձենք, ես ես վստահեցնում եմ այս համաձայնագիրը շտկելու հնարավոր միջոցներ կար։ Ձեզ վախեցնում են, ամենից վախեցնում են նախկիների վերադարձով։ Թե իբր սա աթոռակռիվ է, սա համաձայնագրի հետ կապված մի բան չէ։ Նախկիների վերադարձ չի լինելու։ Նախկին համակարգը չի կարող վերադառնալ Հայաստանում։ Դուք փոխվել եք ժողովուրդ։ Ձեր մտածելակերպը փոխվել է։ Դուք թույլ չեք տալու, որ նախկին իշխանությունները վերադառնան նախկին ձևով։ Ես անձերի մասին չեմ խոսում, անձերը ինձ համար այս պայմանում կարևոր չեն։ Կարևորը Արցախն է, կարևորը մեր հայրենիքն է, մեր հայրենիքը պահելն է։ Սա է կարևոր այսպես։ Անձը այս միջոցին կարևոր չի։ Որևէ անձ, ով կուզի թող լինի, նախկին, ներկա, ապագա, եթե կկարողանա Արցախից մի բան վերադարձնել, այս ներկա պայմանագրից գոնե մի կետը փոխել հոգուտ մեզ, ես քամփուրեմ իր ոտքը, իր ձեռքը։ Թող լինի ամենակոռումպացված մարդը, բայց ես քամփուրեմ նրա ձեռքը, եթե կարողանամ մի բան վերադարձնել։ Հետո կգնամ, կփորձեմ հաշիվս մաքրել նրա հետ, նրան մեղադրել իր անցյալի մեղքերի համար, բայց այս պահին մեզ պետք է վերականգնել, շտկել իրավիճակը։ Սա աթոռակռիվ չի։ Ձեզ համոզահամատացնում եմ, եթե այս վիճակը շարունակվի, եթե այս համաձայնագիրը ամբողջությամբ գործնի, շատ մոտ ապագայում մենք չենք ունենալու պետականություն, չենք ունենալու իշխանություն, չի լինելու աթոռ, որի համար ընդհանրապես արժի կռիվ տալ։ Ինչ աթոռի մասին է կռիվը, խոսքը, երբ մեր պետականությունն է վտանգված։ Եկեք լուրջ մտածենք, երբ խոսում ենք աթոռակռվի մասին, նախկինների մասին։ Ինչի մասին ենք խոսում ախր։ Երբ որ հայրենիք չունենաս աթոռ ինչ արժեք ունի։ Երբ չլինի Արցախը, երբ Արցախ գնալու համար, Շուշիում մոմ վառելու, Բեգանցած եկեղեցու մոմ վառելու համար, պիտի ադրբեջանական թուրերով գնաս այսուհետև այնտեղ այցելես։ Ինչի մասին ենք խոսում մենք այլևս։ Մեզ վախեցնում են պատերազմով։ Ասում են, եթե այս համաձայնագրից հրաժարվենք, պատերազմը կսկսվի նորից մսաղած կլինի։ Բազի փրտանք է պատերազմից, չէ՞։ Չի լինելու։ Ամբողջ 45 օր պատերազմի ժամանակ դուք բողոքում եք ժողովուրդ, թե ինչու Ռուսաստանը չի գալիս մեզ օգնելու։ Ինչու ռուսական զորք չի մտնում Ղարաբաղ, Արցախ։ Ինչու չի դադարեցնում այս մսաղացը։ Թեև փոքրականակ, թեև քիչ հնարավորություններով, բայց այսօր ռուսական զորքը Արցախում է։ Ու ասենք նրանք թույլ կտան պատերազմ։ Եթե մենք այսօր հրաժարվենք, ռուսական զորքերը կանգնեն կողք եւ կասեն ադրբեջանցիներ հարձակվեք, խփեք այրին, սպանեք նորից։ Այդքան ենք մենք պարզ ենք մտածում, չի լինելու։ Ռուսական զորքը հիմա այստեղ է, հիմա ամենահարմար պահն է այս համաձայնագրից հրաժարվելու համար եւ փորձելու դիվանագիտական միջոցներով ինչ-որ լուծում գտնել այս հարցի համար։ Եթե փորձում ես հարցը լուծել, առաջին հերթին պիտի ինքդ հավատացած լինես, որ սխալ ես թույլ տվել։ Առաջին հերթին ինքդ պիտի համոզված լինես, որ սխալը ինչ է։
որ կանաս սխալը ստուգես։ Եթե ինքը չես գիտակցում սխալ ես գործադրել, սխալ ես արել, ու փորձում ես անընդհատ արդարանալ, քեզանից սխալը շտկելու սպասելիք չի կարելի ունենալ։ Սա հիմնական հարցն է, որ մենք այսօր պետք է ուշադիր լինենք դրա կապակցությամբ։ Նաև վերջում ուզեմ խոսքս ուղղեմ մեր համայնքի, Միացյալ Նահանգների մեր սերի քաղաքացիներին։ Ես զարմանում եմ սերի ժողովուրդ։ Սրանից 3-4 շաբաթ առաջ պատերազմի օրերին, երբ սկսվեց, փողոց էինք փակում, Հոլիվուդ էինք փակում, Սանսեթ էինք փակում, Վիշիր էինք փակում, փողոց ցույց էինք անում, գիշերը կանգնում էինք CNN-ի առաջ, առավոտ կանգնում էինք Թուրքիայի հիպատոսարանի առաջ, Ադրբեջանի հիպատոսարանի առաջ, Ֆեդերալ բյուջեի առաջ ենք հավաքում, բողոքի ցույց ենք անում։ Բա ինչ եղավ։ Միտը Արցախ չէինք ուզում պահել։ Հիմա էլ Արցախը պիտի պահենք, չէ՞, բա ուր ենք։ Ինչու ենք անտարբեր գտնվում։ Եթե մենք այսօր անտարբեր գտնվենք, ես անձամբ կսկսեմ կասկածել ձեր ազնվության վրա։ Կսկսեմ կասկածել, որ դուք այն օրը ազնիվ էիք, եւ դուք եք գալիս Արցախ եք պահանջում։ Եթե ազնիվ էիք, եթե իսկապես ձեզ համար Արցախը կարևոր է, այսօր էլ Արցախն նույն ուժգնությամբ վտանգված է։ Դուրս արեք, փողոց, բողոքեք, մի թողեք, որ այս համաձայնագիրը գործադրվի։ Սա վերջի եզակի հարիթն է, որ մենք ունենք։ Եթե այս համաձայնագիրը գործադրվեց, մենք գործադրենք մեր պետականությունը, մեր ամեն ինչը։ Լավ մնացեք ժողովուրդ, փորձենք միասնական լինել եւ միասին գտնել ելք այս իրավիճակից դուրս գալու համար։ Հույսով եմ, որ շատ մոտ ապագայում դա կլինի։ Մենք պարտվող ժողովուրդ չենք։ Մենք այս իրավիճակներում շատ ենք ապրել։ Ժամանակին 15 թվականին մենք չունեինք ուրիշ ելք։ Ցեղասպանության էինք ենթարկվել։ Մեր պապերին գուցե մեղադրելու հիմա հիմք չունենք Արարատը թողնելու։ Ամեն անգամ երբ Հայաստան ենք այցելում, կանգնում ենք Խորվիրապի այդ Պարիսպի վրա, նայում ենք մյուս կողմ, ցավով ենք նայում Արարատին, ցավով ենք նայում մյուս կողմում մնացած մեր տարածքներին ու ափսոսում ենք։ Չանենք մի բան, որ վաղը կանգնենք արևելյան կողմում մեր սահմանի վրա, ափսոսանքով նայենք մյուս կողմը, մեր երեխաները ափսոսանքով նայեն եւ ասեն մեր ծնողները կարող էին մի բան անել ու չարեցին, թողեցին մյուս կողմը։ Հետո սկսենք ամեն տարի ես ինչ գիտեմ Արցախը կորցնելու ոգեկոչման միջոցառումներ կազմակերպել։ Չանենք այդ բանը։ Եթե ունենք այսօր հնարավորություն, այսօր անենք։ Կարող ենք անել։ Այս համաձայնագրի մեջ կան այնպիսի կետեր, գործընթացում կան այնպիսի հնարավորություններ, որոնք մեզ թույլ են տալիս հակառակ այն բանի, որ փորձ է կատարվում, մեզ վախեցնել հետևանքներից։ Հետևանքներ կունենա, այո, կունենա, բայց հետևանքները այնպիսի չեն, այնքան ծանր չեն, ինչքան այս համաձայնագրին ենթարկվելու ուրեմն հետևանքները։ Լավ մնացեք։